Ես Մեղա որջ եմ, քաղաքական պատվեր է իշխանության կողմից Սերժ Սարգսյան։ Երևանի Ընթանուր իրավասության դատարանի ավանի եւ նորնորք նստավայրում դատավոր Վահե Միսակյանի նախագահությամբ այսօր հուլիսի 1-ին Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի фլեշ ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանի եւ Գևոր Խարությունյանի գործով մեгаդրող դատախազ Արսեն Մարտիրոսյանը հ հրաπαրակեց մեгаդրական եզրակացություն՝ եզրափակիչ մասը։ Դատավոր Միսակյանը Սերժ Սարգսյանին հարցրեց Արդյոք ինքն առաջադրված մեծ դրանքն ընդունում է։ Ես լսեցի մեգադրողի ընթերցածը, մեգադրանքն ամբողջովին կեղծ է, այն հաստատվել է տվյալխազության կոմից քաղաքական պատմերի շրջանակում։ Արձագանքեց Սերժ Սարգսյանը։ Դատարանի ճշտող հարցին, այսինքն կարող են արձանագրել, որ ինքն իրեն մեգավոր չի ճանաչում, Սերժ Սարգսյանը պատասխանեց Ես մեղավոր չեմ։ Նշենք, որ ըստ մեգադրական յեճակացության Սերժ Սարգսյանի կազմակերպմամբ եւ Բարսեղ Բեգլարյանի դերթումամբ, Սամվել Գալստյանի եւ Գևոր Քարությունյանի օժանդակությամբ Սերգո Կարապետյանի կողմից 2013 թվականի հունվարի 25-ից փետրվարի 7-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության Կառավարության Պահուստային ֆոնդից հատնվել է պետական աջակցության ծրագրերի իրականացման ենթակում իراثված 15 միլիոն 391765 լիտր դիզելային վառելիքի համար հատկացված subsidiayi aranznapes khoshor chapherov gumare 489 million 160000 310 h h dram ser sarkhsyanin megadryank'i arachadrvel hayastani harapetutsyan khriakan orensgrchi 38 gits 179-ord hodvatsi 3-ord massi arachin ketov aranznapes khoshor chapherov yuratsnel kam vatnel uzhain karruitsnerum kadrayn jart'e skts'vum ov kazat vi ashxatankits zhogovurt orathert'a grume Ժողովուրդը ողջերթ է գրում է։ Ժողովուրդը ողջերթի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեայի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետ Արթուր Մելիքյանը ազատվելու է աշխատանքից։ Մեզ առայժմ չհաջողվեց բարձել, թե ինչու է Արթուր Մելիքյանին ազատում աշխատանքից եւ արդյոք պատճառն ամեն դեպքում նոր աշխատանքն է, թե ոչ։ Սակայն մենք տեղեկացանք, որ ուժային կառույցներում եւ հատկապես քնչական կոմիտեյում առաջիկայում աշխատանքից նոր ազատվողներ կլինեն եւ Մելիքյանը նրանցից առաջինն է լինելու։ Այսինքն, առաջիկայում ականա տեսենք լինելու ուժային համակարգում կադրային ջարդի եւ ոչ միայն այժմ այս կամ այն պատճառով իշխանությունների տեսաձաշտում գտնված պաշտոնյաները հերթով ազատվելու են աշխատանքից եւ նրանց փոխարեն նոր նշանակումներ են ստացվում։ Ես մեղավոր չեմ։ Քաղաքական պատվերը իշխանության կողմից Սերժ Սարկսյան Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Ավանի եւ Նորնոյրք նստավայրում դատավոր Վահե Միսակյանի նախագահությամբ այսօր հուլիսի 1-ին Հայաստանի հարաբեություն երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի, ֆլեշ ընկերության սեփականատեր Բարսեղ Բեգլարյանի եւ Գևոր Խարությունյանի գործով մեծադրող դատախազ Արսեն Մարտիրոսյանը հ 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 Ես լսեցի մեղադրողի ընթերցածը, մեղադրանքան ամբողջովին կեղծ է, այն հաստատել է տվյալխազության կոմից քաղաքական պատվերի շրջանակում։ Արձագանքեց Սերժ Սարգսյանը դատարանի ճշտող հարցին, այսինքն կարող են արձանագրել որ ինքն իրեն մեղավոր չի ճանաչում, Սերժ Սարգսյանը պատասխանեց. Ես Մեծաոր չէ։ Նշենք, որ ըստ մեծադրական եជ្ជակացության Սերժ Սարգսյանի կազմակերպմամբ եւ Բարսեղ Բեգլարյանի դերթմամբ, Սամվել Գալստյանի եւ Գևոր Խարությունյանի օժանդակությամբ Սերգո Կարապետյանի կողմից 2013 թվականի հունվարի 25-ից 25 փետրվարի 7-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության Կառավարության Պահուստային ֆոնդից հատնվել է պետական աջակցության ծրագրերի իրականացման ենթակում իյացված 15 միլիոն 391.765 լիտր դիզելային վառելիքի համար հատկացված ս Subsidiai առանձնապես խոշոր չափերով գումարը 489 միլիոն 160.000 310 հհ դրամ։ Սերս Սարգսյանին ողջունել է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրյական օրենսգրի 38 գիծ 179-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով առանձնապես խոշոր չափերով յուրացնել կամ վատնել։ Այդինչպես եղա որ Քոչեյանի Ղարաբաղ գնալ գալուց հետո իր համախող գեներալները կազմակերպեցին մեր բանակի պարտությունը։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է Պաշտպանության նախարար Գեներալ Գագիկ Մելքոնյանը։ Ռոբերտ Քոչարյանը իր համակիրների հետ հանդիպմանը հայտարարել է, որ սա արհեստածին պատերազմ էր։ Մենք սա ապացուցելու ենք, իշխանությունները չեն հասկացել ու չեն ընդունում իրենց մեղքը։ Մենք ցույց ենք տալու թե ով է եղել մեղավոր, նայev այն թե այս արհավիրքն ինչպես է կախվել մեր երկրի գլխին, ասել ենա, որտեղից նրան այդ վստահությունը որ սա արհեստածին պատերազմ է եղել։ Եթե ինքն ասում է որ արհեստացին է ուրեմն գիտի դրա հիմքերը որտեղից են գալիս իսկ հիմքերը գալիս են իր նախաղաղության ժամանակներից սկիզբն այն ժամանակ է դրվել իրենք չկարողացան ապացուցել որ մենք օկուպantներ ենք ամբողջ աշխարհին ադրբեջանցին ապացուցած որ մենք օկուպant ենք եւ գրավել են իրենց երկրի տարածքները ինքն ասում է մենք ազատագրել ենք մեր տարածքները բայց ինքը կարողացավ ապացուցել աշխարհին որ դրանք մեր տարածքներն են մենք էլ ազատագրել ենք ինքննում ապացուցած որ տարածքները մերն են Այն դեպքում երբ ինքը գնում Եվրոպայի Գագաթնաժողովում ստորագրում է մի փաստաթղթիկ, որով հաստատվում է մեր հարևան երկրների տարածքային ամբողջականությունը, հետո ինքնապա ծուցած է որ այդ հողերը Ադրբեջանին են, Հայաստանին են, կամ Արցախինը, այսինքն հիմք դրեց այդ օրվանից, երբ իրենք մեզ սարքեցին օկուպant, իսկ Արցախինэл դուրս մղեցին բանակցային գործընթացից։ Պատերազմի հիմքը այդ օրվանից է դրվել, այս պատերազմը, որն ինքնն ասում է արհեստածին է թողնախասի թե երբ է Կովգարաբախ Ինչ արեց, որ իր գալ գնալուց հետո սկսեց խուճապ մտնել բանակի մեջ եւ փախոստ եղավ։ Այդ ինչպես եղավ, որ իր գալ գնալուց հետո իր համախոհ գեներալները ոնց կազմակերպեցին մեր բանակի պարտությունը, ոնց չմասնակցեցին պատերազմին, թող դրա մասին խոսի։ Քոչարյանը նաեւ ասել է, որ իրենք ռադիկալ անդիմություն են լինելու խորթանուն, որտեși անդիմության նկատմամբ հասարակության վերաբերմունքը փոխվի։ Ինքը նախ պետք է կարողանար հասարակության վերաբերմունքն իր նկատմամբ փոխել։ Հսկայական գումարներ ծախսվեցին, եւ այդ քանից հետո ժողովուրդը զայն չտուվեց, իրենց որովհետեւ էլ ժողովուրդն իրենցից զսզվում է, ատում է իրենց։ Եթե ինքը այդքան ヴォիլ էր, թող կար պատերազմի ժամանակ Ստեփանակերտումի շուրջ հավաքեր իր բոլոր գեներալներին, ասեր մենք պետք է միասնական ձևով պատերազմը հաղթենք, կամ կասեցնենք։ Այդ ո՞նց է եղա, որ առաջին պատերազմի ժամանակ համարյա 50% զոհվել են հայաստանցիները, 50% Ղարաբաղց Հայաստանցիներինը 3500։ Ինքն էլ երկրի նախագահն է եղել, Տերթիրակալն է եղել։ Ինչի փախավ։ Իրեն Հայաստանում էր պաշտոն պետք, որ գար էստեղ վարչապետ դառնալ, թող գնար իր երկիրը պահեր։ Ինքն էստեղ միտինգներ ու քոչեր է անում։ Մենք էնտեղ իր երկիրն էինք պահում։ Չնայած ամոթել է ասել իր երկիրը դամեր բոլորի երկիրն է, բայց իր ծննդավայրն է։ Հիմա նույնց meydan-ը ընկել, ինչ պետք է անի։ Այո, արի խորհրդարան դարձին ընդիմություն ողնի, որ պետությունը սխալներ թույլ չտա ու մ Այսինքն իրենք չի հաջողվի ռադիկալ անդիմություն լինել, քանի որ հասարակությունը նրան այդպես էլ չնկալեց այս ողջ ընտրական process-ով։ Հիմա դերթող գնան իրենց գումարները հետ վերան։ Աർթն ամբողջ Հայաստանով 1 Raspberry-k են անում։ Փողերն են հետ ուզում նրանցից, որոնք ցանչ են տվել, խեղտնում են փողերն են հետ վերցնում։ Մարտիկ էլ թողնում աղճում են Հայաստանից։ Թող իր փողերին դիրություն անի, տեսնեմ կարող է, չի կարող։ Իսկ մեր երկրին եւ իշխանություններ իսկական անդիմությունա, เปลք ոչ թե նրանցն նման։ Ինքը միշտ ասում էր, ես չեմ եկել մանդատի համար, ես եկել, եկել եմ իշխանություն վերցնելու համար, բայց ժողովուրդը իրան ուղակի շփրտեց մի կողմ։ Դրա համար Քոչեյանն արդեն սկսել է արտահայտվել եւ պիտակավորել ժողովրդին ասելով որ այս իշխանությունների կողմից հասարակությունն անառողջ է մեր ժողովուրդը իմաստուն ժողովուրդը եւ վերջապես հասկացավ որ այդ մարդիկ մեր երկրի մասին չեն մտածում իրենք այս երկիրը ավերելու են կանդալու են հոկտեմբերի 27-ու մարտի 1-ի սարկեցին զուտ իշխանության համար իշխանություն բահելու համար հիմա էլ չի հաջողվի վերջացել է իրեն ժամանակը հիմա իրենք թող մտածեն թե իրենց արածների համար ո՞նց են պատասխան տալու